Լոռու ծորագյուղ գյուղում ձմեռները ցրտաշունչ են, համայնքում գազաֆիկացում չկա։ Նախակրթարանի 3 տասնյակ սաների համար ջերուցումը տարիներ շարունակ ապահովվել է փայտե վառարանների միջոցով, տարեկան օգտագործելով ամենաքիչը 30 խորանարդ մետր փայտ, իսկ դպրոցում ջերուցում ապահովելու համար 40 խորանարդ մետր փայտ է օգտագործվել։ Այս թվերն ու պատկերն այլևս անցյալ են, ի շնորհիվ ցածր ածխածնային ու էներգարդյունավետ տեխնոլոգիաների համալիր կիրառումը ծրագրի։ Շուրջ 2 տարի առաջ մենք ՄԱԿ-ի կողմից ֆինանսավորող փոքր դրամաշնորհային ծրագրի շրջանակներում լոռու սանողական միավորում հասարակական կազմակերպություն հետ, որի հիմնադիր նախագահն եմ հանդիսանում, իրականացրեցինք բնապահպանական ծրագիր, որը ենթադրում էր ֆոտովոլտային կայանների տեղադրում, այսինքն դպրոցի ջերուցման հարցը լուծեցինք դրանով էներգա խնայող վառարանների միջոցով, և նաև ջրատաքացուցիչ տեղադրեցինք նախակրթարանում մոտ 300 լիտր տարողությամբ, որպիսի կարողանան մշտական տաք ջուր ունենալ։ Ինչն էր ծրագրի հիմնական նպատակը? Քանի որ գյուղը գազաֆիկացված չի և նաև կար այսպես անտառի խնայողության, պահպանության, բնապահպանական խնդիր, տեսանք, որ հրաժեշտ են տվել փայտե վառարաններին, որին փոխարինել է էլեկտրական ջերուցման մարտկոցները։ Դպրոցը նաև ունեցել է սրա հաշվին որոշակի խնայողություններ, որի միջոցով վերանորոգել է նաև իր լսարանները։ Մոտ 30 000 դոլար արժողությամբ ծրագիրն ամփոփված է Ձորագյուղ համայնքի նախակրթարանի և դպրոցի համար տեղադրվել է ֆոտովոլտային կայան և արևային ջրատաքացուցիչ։ Համայնք հասել է նաև էլեկտրական բարձրորակ ջերուցիչներ։ Այսուհետ դպրոցն ու մանկապարտեզը չունեն ջերուցման խնդիր։ Ընդ որում այս ամենը անվճար։ Ջերուցում ենք վառարաններով։ Յուրաքանչյուր դասարանում մի վառարան, մոտավոր 10-15 վառարան էր վառվում ընդհանուր առմամբ, և վառելն էլ դժվար, և վառելիքի ձեռքբերումներ դժվար, քանի որ այսպիսի շատ հետաքրքիր ու և արդյունավետ առաջարկ կար, մենք համաձայնվեցինք, և արդյունքում ունենք այսպիսի արևային կայան, արդյունքում մեր երեխաները մաքուր սենյակներում են դասանցկացնում, ջերուցումը էլեկտրականությամբ է, և փրկվել են և ծխից, և մրից, ու ջերմությունը ավելի մաքուր, կոկիկ, հաճելի դաս են անցկացնում։ Բահետոխանի խոսքով դպրոցի հետ ձեռք են բերել պայմանավորվածություն ծրագիրը շարունակելու։ Դպրոցն ունի արևային էներգիայի ջրատաքացուցիչ տեղադրելու կարիք, երեխաների հիգենան պատշաճ կազմակերպելու համար։ Անետ Կարապետյան, Մերթաթավոսյան, Թղթապանակ։